գրում են վարակահարուցիչ անտեսանելի մանրեները, ներթափանցում մեր օրգանիզմ։ Մեզ օգնության է գալիս Փորցիսը, բուսական ծագմամբ նոր հակավիրուսային հավելում, մշակվում է Գերմանիայում, փաթեթավորվում Ռուսաստանի Դաշնությունում, բաց է թողնվում առանց դեղատոմսի։ Հարցրեք բոլոր դեղատներում։ Ոչ սիրելի հայրենակիցներ, ուղիղ եթերում նրան տապանն է։ Եվ մեր զրուցակիցն է այսօր քաղաքական մեկնակբան Հակոբ Բադալյանը։ Բայց պարոն Բադալյան, ես շատ շնորհակալ եմ, որ առավոտ շուտ դուք եկել եք։ Ավելի համառ շնորհակալություն, շնորհակալություն։ Պարոն Բադալյան, խոսելու ենք հետպատերազմյան նախընտրական Հայաստանի մասին։ Այդտեղից սկսենք։ Հայ հասարակությունը էլ չգիտի ինչպես պաշտպանվի այս նախընտրական կեղտաջրերից եւ ագրեսիայից։ Անգամ միջազգային կազմակերպությունը գիտենք երեկվա լուրերից Freedom House-ը իր մտահոգությունն է հայտնել այս տարափից, ագրեսիայի տարափից, եւ Թաթոյանն է նաեւ ասել, այսպես շարունակել չի կարելի։ Ձեր մեկնաբանությունը ինչ ունենք այս պահին եւ ինչ վտանգ կա սրան հետեւող։ Իհարկե պետք է միանալ այդ գնահատականներին, որ այսպես չի կարելի եւ սա ամենևին քաղաքականություն չէ։ Եվ նույն ժամանակ ցավոք սրտի սա այն օբյեկտիվ հետևանքն է կամ օբյեկտիվ պատկերը, որ ձևավորվել է հայաստանյան քաղաքական, այսպես կոչված քաղաքական դաշտում մոտ 3 տասնամյակի ընթացքում, երբ գործնականում անկախ պետականության հենց առաջին տարիներից ընթացել է քաղաքականության խեղման գործընթաց, որի, այսպես ասենք, ուղեկցող կամ առաջնորդող չակերտավոր գործընթացը եղել է ընտրությունների կեղծումը, երբ դրանով Հայաստանում փաստացի սկիզբ է դրվել քաղաքական մրցակցության աղավաղմանը, եւ մենք ի վերջո հասել ենք այն հանգրվանին, որ կանք հիմա, եւ բնական է ծանր պատերազմը իր պարտությամբ եւ ծանր հետևանքով խորացրել եւ մի կողմից խորացրել, մյուս կողմից ջրի երես է դուրս բերել, այսպես ասենք, մեր ամբողջ քաղաքական արատները, եւ հիմա մենք դրա ականատեսն ենք, որոնք առավել սրվել են նաեւ նախընտրական իրողություններից ելնելով։ Բայց ես կցանկանայի նորից իմ հարցը տալ, սրա հետևանքները դուք չեք տեսնում, որ սա հետևանքն է։ Այսպես ասեմ, այդ բոլոր մտահոգությունների հիմքում ես կարծում եմ հետ ընտրական Հայաստանի զարգացումների մասին մտահոգություններն են, ոչ այնքան թե ինչ են հիմա ասում, այլ թե այդ ասելով ինչպես հասարակությունը կլարվի։ Մենք մարտի 1 ունենք, մարտի 1-ի պրոբլեմ ունենք, ճիշտ է։ Այս վիճակը իհարկե չի կարող, այս վիճակը իհարկե չի կարող նպաստել մեր այն խնդիրներին, այն խնդիրների լուծմանը, որ ունենք հատկապես պատերազմից հետո եւ այն շարունակող մարտահրավերների պայմաններում, որոնք դադարած պատերազմի, բայց չդադարած ռեգիոնալ դիմակայության եւ վերադասավորումների այս միջավայրում շարունակում են կուտակվել մեզ համար։ Եվ ցավոք սրտի մենք տեսնում ենք, որ այն քաղաքական դաշտ ասվածը, որը ձևավորվել է այս 3 տասնամյակի ընթացքում, ամենևին չի համապատասխանում Հայաստանի խնդիրներին։ Մենք սա ցավոք սրտի տեսանք նաև պատերազմ հետևանքով, որովհետև եթե մեր քաղաքականության որակը լիներ այլ, որակը եւ բովանդակությունը, մենք շատ հնարավոր է չհասնեինք նաև այս պատերազմական հանգրվանին, առնվազն այն պատճառով, այն բանի շնորհիվ, որ ավելի պատրաստ լինեինք այդ մարտահրավերին եւ հետեւաբար դրանով իսկ էական ներուժ ունենային կասեցնելու մեր դեմ այս ռեգիոնալ պատերազմը։ Այսինքն բոլոր խնդիրները մեծ հաշվով գալիս են այս անցած մոտ 3 տասնամյակի խորքից, եւ հիմա մենք ինչ ունենք այդ պատերազմյան շրջանում, ունենք այդ 3 տասնամյակի համար պատասխանատու մի շարք ուժերի պայքարը մեծ հաշվով ինդուլգենցիայի նպատակով, այսինքն փորձ է արվում պատերազմը վերածել իրենց համար ինդուլգենցիայի, ամբողջ պատասխանատվությունը բերել եւ կենտրոնացնել մեկ ուժի վրա կամ անգամ մեկ մարդու վրա, Նիկոլ Փաշինյանի։ Փաշինյանն էլ բնականաբար իր հերթին փորձում է պատասխանատվությունը, այսպես ասենք, հասցեագրել ըստ տարբեր հասցեատերերի,
Եվ մենք ունենք այս պատկերը, իսկ տեղեկատվական տեխնոլոգիաների այն առատության պայմաններում, որ կա այսօր, այս պատկերը բնականաբար ստանում է առավել քանաղավաղված այս բնույթը, մանիպուլյատիվ, մեդիա տերոր ենթադրող արշավներ եւ այլն։ Այդ ամենը կարող է հանգեցնել Բախումի, պարզ Բախումի ժողովրդի միջև, ասենք հունիսի 21-ից սկսած։ Ես կարծում եմ անցնելով այն պատմական այդ արյունալին այվեջերը, որ ունեցել ենք մենք 3 տասնամյակի ընթացքում, գոնե մեր հասարակությունը վճռորոշ պահերին իր որակներով եւ գիտակցությամբ շատ ավելի բարձր կլինի, քան որոշ քաղաքական խմբեր եւ գործիչներ, եւ առնվազն թույլ չի տա հերթական անգամ Հայաստանում որևէ հարց լուծել արյունով։ Սա իհարկե ամենևին չի բացառում այդպիսի ռիսկը կամ այդպիսի հնարավորությունը, բայց ես հուսով եմ, եւ այստեղ միակ հույսը մեծ հաշվով հասարակության վրա է, որովհետեւ մենք տեսնում ենք, որ քաղաքական ուժերի առումով կան ուժեր, որոնք ոչնչի առաջ կանգ չեն առնի իրենց խնդիրները եւ նպատակները լուծելու համար, անգամ կանգ չեն առնում ենթադրենք որևէ օտար եթերում Հայաստանը նվաստացնելու առաջ, կանգ չեն առնում Հայաստանի շահերը որևէ օտար շահի սպասարկման բացահայտ կերպով դնելու պատրաստակամության առաջ, եւ կարծում եմ կանգ չեն առնի նաեւ Հայաստանում որևէ այսպես խառնաշփոթի կամ բախման միջոցով քաղաքական խնդիրներ լուծելու իրողության առաջ։ Մյուս կողմից ես ուզում եմ նաեւ հուսալ, որ նրանք առնվազն ունեն այն գիտակցությունը, որ մենք հիմա չենք ապրում այնպիսի միջավայրում եւ նույնիսկ այնպիսի աշխարհում չենք, որ հնարավոր է բախումներով հարց լուծել։ Այսինքն, որևէ մեկը, եթե անգամ որևէ բախման միջոցով ունեցավ քաղաքական էֆեկտ, այդ էֆեկտը շատ կարճ կտևի եւ նույնիսկ բումերանգի հարվածը կարող լինել շատ ավելի կոշտ, քան այն թվացյալ էֆեկտը, որ իրենք կարող են ակնկալել։ Ես հուսով եմ, որ գոնե այս պարագան գիտակցվում է եւ նաեւ քաղաքական ուժերը չեն հասցնի իրավիճակը այդպիսի ռիսկերի։ Չեք կարծում, որ հասարակությունը եւ Հայաստանը արժանի չեն կամ արժանի են նրան, որ չլինեն զոհը, ասենք, մեկը մեղքը մյուսի վրա բարդելու կամ մեղքից ազատվելու։ Մենք տեսնում ենք արդյոք որևիցե այս 26 ուժերի շրջանակներում, սահմաններում, մենք տեսնում ենք վիճաբանություն, դեբատներ, թե ինչպեսին պետք է լինի, ասենք, տնտեսական քաղաքականությունը երկրի, թե ինչպես պետք է զարգանա երկիրը, թե ինչպեսին պետք է լինի բանակը։ Այսինքն մենք սկզբունքային թեմաներով զրույց, թե ինչպեսի պետք է լինի, ինչպեսի Հայաստան մենք պետք է ունենանք, մենք չենք տեսնում, մենք ինչ ենք տեսնում, թե տեսնում ենք այն ամենայնը։ Եկեք տեսնենք պատարիկներ, կարծում եմ տեսնում ենք, այսինքն կան ուժեր, որոնք տեսնում ենք ծրագրերի այսպես ներկայացման շրջանում, ճիշտ է, բայց որպեսի նաև որոշակի իրողությունների հանդեպ դիրքորոշումների, այսինքն գնահատականների Հայաստանի ինքնիշխանության վերաբերյալ, անվտանգային համակարգում բազմազանություն ձևավորելու վերաբերյալ, հայ-ռուսական, հայ-ամերիկյան եւ այլ ուղություններով հարաբերությունների վերաբերյալ, բայց ելի կրկնեմ, սրանք պատառիկներ են այն ընդհանուր այս քաոտիկ եւ խառնաշփոթ ու նենգափոխված գործընթացում, որին ականատեսենք լայն իմաստով։ Եվ այդ պատառիկները ցավոք սրտի դեռ եղանակ չեն ստեղծում, եւ միևնույն ժամանակ մենք այստեղ տեսնում ենք նաեւ որոշակիորեն բավական լուրջ եւ կարեւոր օրակարգերի հակառակ ծայրահեղացում, ինչ նկատի ունեմ ես, երբ հայկական քաղաքական դիսկուրսը կամ հայկական քաղաքական միտքը փորձ է արվում դնել երկու ծայրահեղությունների միջև, այսինքն ծայրահեղ սպասարկում Ռուսաստանի շահերի եւ ծայրահեղ հակադիր գնահատականներ Ռուսաստանի թշնամի հրճակում եւ այլն, սա բավականին էական հարված է հասցնում քաղաքական մտքի ռացիոնալ զարգացման խնդրին, որ մենք ունենք։ Այս երկու ծայրահեղությունները իրականում, որքան էլ մեկը գայթակղիչ թվա մի շերտի համար հանրային, մյուսը գայթակղիչ թվա հանրային մեկ այլ շերտի համար, որքան էլ համարենք, որ դրանցում կարող են լինել արդարացի գնահատականներ, այդուհանդերձ մեր հասարակական քաղաքական զարգացման տեսանկյունից այս երկու ոչ ռացիոնալ ծայրահեղությունները բացառապես սնուցում են իրար եւ թույլ չեն տալիս, որպեսզի Հայաստանում ձևավորվի իսկապես թափ, ռացիոնալ, պրակտիկ, պրագմատիկ քաղաքական մտքի զարգացում։ Մենք այս ընտրարշավում եւ ընդհանրապես հետ պատերազմյան այս փուլում ցավոք սրտի տեսնում ենք նաեւ այս երևույթը, եւ այս երևույթը մեծ հաշվով արդեն բավական երկար տարիներ է, որ որոշակի նաեւ տեխնոլոգիաների միջոցով պարտադրվում է
հայաստանյան դիսկուրսի շրջանակում եւ շատ-շատ նաեւ խմբեր ու շերտեր միանգամայն անկեղծորեն այդուհանդերձ կամա թե ակամա ներքաշվում են այս process-ում, ինչը եւս ցանկալի չէ։ Սա է պատկերը եւ այս պատկերը նաեւ վկայում է, որ այսօր Հայաստանը առավել քան երբեւե գտնվում է նաեւ որոշակի արտաքին ազդեցության ներքո, այսինքն ներքին իրավիճակը թելադրվում է նաև զգալիորեն արտաքին տեխնոլոգիաներով եւ գործոններով։ Մենք սա տեսնում ենք նաև այն process-ում, ինչ կատարվում է ռուս-թուրքական ձևաչափում կամ դրա ածանցյալ, այսպես ասած, երրակողմ ստեղծված ձևաչափը Ռուսաստան-Ադրբեջան-Հայաստան, որտեղ տեսնում ենք ինչպիսի իրավիճակ է, ինչ սադրանքներ են այսպես ասած ձևավորվում այդ գործընթացում եւ որոնք ստեղծում են Հայաստանում ներքաղաքական այդ տեխնոլոգիաները աշխատեցնելու լավ միջավայր։ Պարոն Բադալյան, կա կարծիք, որ այս ընտրությունները բուտաֆորիա են եւ Մոսկվան չցանկանալով կոպիտ ձևով եւ աշխարհի աչքի առաջ բացահայտ ձևով լուծել, հանգուցալուծել ավելի շուտ հետ պատերազմյան այս մեր ճգնաժամը եւ Հայաստանի իշխանություն փոխելու հարցը, ստեղծվեց այս ընտրությունների օրակարգ մտավ ընտրությունները։ Եվ այս կոնտեքստում եւ կցանկանայի, որ հիշենք Վանեցյանի Սոլովյովին տված հարցազրույցում երկու դրվակ, մեկը այդ 26-ից 20-ը ռուս անվանումն էլ չեմ կարող ասել, հարում են Ռուսաստանին, ասաց Վանեցյանը, եւ Կրիմնաշը նրա, Կրիմնաշը հայտնի։ Նաշը, այսինքն, հետո ինքը իսկապես ուղեց, ասեց, «Վաշ, այդ նաշը դա նշանակում է արդյոք, որ արդեն նրանք տեսնում են իրենց Ռուսաստանի կազմում»։ Ես իհարկե կարծում եմ, որ այդ նաշը միտումն է, որ այսպես այդպիսի ազդակի իմաստ չուներ, թեպետ չեմ համարձակվի դատել, թե ինչ էր կատարվում ենթագիտակցական մակարդակում Վանեցյանի մոտ, բայց ընդհանուր առմամբ մենք ունենք բացարձակ ոչ նոր մի պատկեր, երբ Հայաստանում քաղաքական ուժերի մի զգալի մեծամասնություն այստեղ որևէ հաջողության բանալի տեսնում է Ռուսաստանին սիրաշահելու, հիմա արդեն պարզապես անմնացորդ նվիրվածություն հայտնելու ճանապարով, եւ Արթուր Վանեցյանի մոսկովյան այդ հարցազրույցը եւ մոսկովյան գնահատականները կարծում եմ այդ տիրույթում էր։ Մյուս կողմից այստեղ մի քիչ իմ գնահատմամբ մի քիչ շերտերը բավականին շատ են եւ նուրբ, մենք ունենք պատկեր, երբ նախընտրական Հայաստանում բացի նախկին համակարգի ընդհանուր պայքարից նոր ներկայիս ավելի շուտ իշխանության դեմ, կա նաև նախկին համակարգի ուժերի պայքար միմյանց միջև, ես այս մասին խոսել եմ նույնիսկ պատերազմից առաջ, այսինքն այդ պայքար, այդ պրոցեսը շատ ավելի խոր արմատներ ունի, եւ պատերազմից հետո թեպետ ընդհանուր ճակատ ձևավորվեց իշխանության դեմ, այդուհանդերձ այդ ներքին միմյանց հետ ունեցած հարցերը բացարձակապես վերացած չեն։ Եվ այստեղ կարծում եմ Վանեցյանի մոսկովյան գործուղումը Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչյանի դեմ պայքարի կամ Ռոբերտ Քոչյանի հետ մրցակցության մի տար էր, որովհետև ակնհայտ է Սարգսյանը փորձելու է այդ նույն ընտրազանգվածի համար պայքարում առավելագույնը քաղել, և այստեղ նաև հասկանալով Ռուսաստանի դերը կամ Ռուսաստանից աջակցության դերը, որ ունի Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը նաև կարծում եմ որոշակյորեն փորձում է աշխատել նաև Մոսկվայի ուղությամբ Վանեցյանի միջոցով, որովհետև ինքը Սերժ Սարգսյանը ակնհայտորեն ունի որոշակի, այսպես ասեմ, սահմանափակումներ մոսկովյան ուղղությամբ աշխատանքի, ինչի վկայությունը նաև իր նախագահության շրջանն էր, մեծ հաշվով, եթե դիտարկենք այդ շրջանում Ռոբերտ Քոչարյանը բավական աշխուժորեն, թե բաց, թե ոչ բացահայտ մոսկովյան ուղղությամբ աշխատում էր նաև հենց նույն Սերժ Սարգսյանի դեմ, և հիշենք նաև, թե ռուսական մեդիան, ռուսական պրոպագանդան, պաշտոնական իշխանական նկատի ունեմ, ինչպես էր արտահայտվում Սերժ Սարգսյանի օրինակ եվրոպական ուղղությամբ աշխատանքի հանդեպ եւ այլն։ Այսինքն Վանեցյանի պարագան եւ Մոսկվայի այս գործողումը նաեւ դիտարկում եմ այս շրջանակում, այսինքն մրցակցել Ռոբերտ Քոչյանի հետ նաեւ Ռուսաստանում։ Եվ այս տեսանկյունից լոկալ այս իրողությունը, ինչպես նշեցի, նաեւ ընդհանուր հայաստանյան քաղաքական դաշտում առկա շատ տարիներ ի վեր կամ մշտապես արկա երևույթն, այսինքն հաջողության ցանկացած բանալի, եթե խոսենք առաջին նախագահի ձևակերպումով, այսինքն ոչ միայն Արցախյան հարցի բանալին, այլ հաջողության բանալին քաղաքական մեր ուժերի ճնշող մեծամասնությունը տեսնում է Մոսկվայի
Մոսկվայի տրամադրություններում։ Այս կոնտեքստում եկեք դիտարկենք նաև Սերժ Սարգսյանի այդ կոմպրոմատի հրապարակումը, հետո ես այդ երկու հանգամանքը միավորող մեկ այլ հարց կտամ։ Եկեք մի հատ տեսնենք, ինչ խնդիր լուծեց Սերժ Սարգսյանը, ցանկացավ լուծել, թե այնուամենայնիվ դիտավորյալ հրապարակ եկավ այդ Փաշինյանի ձայնագրությունը։ Դարձյալ իհարկե փոխված է, որովհետև կարող է հենց 3 արած լինել այդ ձայնագրությունը, օրինակ։ Բովանդակությունից դատելով դա վաղա, վաղուց արած ձայնագրություն էր։ Եվ ինչ խնդիր էր դրել կամ լուծեց իր դրած խնդիրը Սերժ Սարգսյանը, բնականաբար չեմ կարող ասել, ինքը գիտե իր խնդիրները, բայց եթե դատենք, թե ինչ արձագանք ունեցավ հասարակության շրջանում և ինչ էֆեկտ, այստեղ կարող ենք որոշակի եզրահանգումներ անել։ Համենայն դեպս իմ գնահատմամբ Սարգսյանի այդ հրապարակումը ամենևին չհարվածեց Նիկոլ Փաշինյանին, և հակառակը ցույց տվեց, որ Փաշինյանը առնվազն դիմակայել է բավական լայն ճնշման, միակողմանի զիջման գնալու առումով, և մեծ հաշվով այդ ճնշման դիմակայումը, դիմակայության այդ փաստը որոշակերեն հանում է այն մեղադրանքները, թե նա դավաճանաբար փորձել է հանձնել, եւ այլն, եւ այլն։ Մոսկվայի ֆակտորն է հետաքրքիր այստեղ։ Եվ սա շատ ավելի մերկացնում է այն շրջանակը, որում հայտնվել է Հայաստանը վերջին պայմանականորեն տասնամյակում, եթե ավելի ֆորմալ ասենք 2013-ից սկսած, երբ Հայաստանին ընդգծված եւ կարծեմ նպատակային կոշտ եւ արհամարական ձևով պարտադրվեց Եվրասիական միության անդամակցելու որոշում։ Ինչու եմ համարում, որ այդ որոշումը նպատակային ձևով էր պարտադրված այդպես արհամարական ոճի և գործընթացի մեջ, որպեսզի նաև ի տես աշխարհի ցույց տրվի, որ ցանկացած պայի Հայաստանին կարող է պարտադրվել այդպիսի որոշում, և չկա Հայաստան սուբյեկտ, որը կարող է դիմակայել անգամ ոճային այդպիսի պարտադրանքին, ես չեմ ասում ընդհանրապես բովանդակությանը։ Եվ այս իմաստով Հայաստանի սուբյեկտության չեզոքացումը սկսեց հենց այդ պրոցեսից։ Մենք անդամակցեցինք մեր անվտանգությունը, մեր շահերը կապեցինք մի միջավայրի հետ, որը եվրասիական ասվածը նույնիսկ պայմանական է, այ դա եվրասիա-թյուրքական միջավայր է, և մենք տարիների ընթացքում ակնհայտորեն տեսանք դա, և հասկանալի է, որ այդ միջավայրում հայկական շահերը պետք է լինեին այսպես օղակված այն շահերով, որոնք կրում էին մեր թշնամի և հակառակորդ պետությունները։ Եվ այս բացահայտումը ցույց է տալիս, թե ինչպիսի տրամադրություններ են ունեցել մեր ռազմավարական դաշնակից կամ ռազմաքաղաքական դաշնակից բլոկային պետությունները, նրանք պարզապես Հայաստանից պահանջել են միակողմանի զիջումներ։ Սրանով իհարկե նաև կարծում եմ Սերժ Սարգսյանը կամա թե ակամա ցույց էր տալիս, որ նույն ճնշման տակ ինքն է եղել իր նախագահության ընթացքում։ Ինչու է ձևավորվել սա, ինչու եղավ այնպես, որ Հայաստանը Եվրասոցացման ուղղությամբ 4 տարի բանակցելուց հետո, երբ բանակցությունը հաջողությամբ ավարտվել էր և սպասում էինք նախաստորագրման, մեկ գիշերում, իսկ դա փաստացի Սերժ Սարգսյանն ինքն է խոստովանել, որ որոշումը եղել է մեկ գիշերում։ Հիշենք Պրահայի հայկական համայնքի հետ հանդիպմանը, նա ասել էր, որ ես չէի կարող մեկ գիշերում 10 միլիոն հայերի կարծիք հարցնել, գնալ թե չգնալ ԵՏՄ։ Եվ ինչու է այդպես ստացվել, սա արդեն շատ խորքային պատճառների հետևանք է, մեծ հաշվովային պատճառների, որի մասին ես ձեր առաջին հարցի պատասխանում էի նշում։ Մեր քաղաքական համակարգը պարզապես քայքայվել է, Հայաստանը հենց սկզբից, անկախության սկզբից զրկվել է քաղաքական դիմադրունակության կարևոր բաղադրիչներից, այն է քաղաքական մրցակցություն, գաղափարական մրցակցություն, ի վերջո քաղաքական դաշտի այս բալանսավորվածությունն էր, որ Հայաստանին պետք է տար ճկուն և բազմավեկտոր, բազմակողմանի արտաքին քաղաքականություն վարելու, և ըստ այդմ ի վերջո այդ օղակի մեջ չհայտնվելու կամ դրանից խուսափելու հնարավորություն։ Տեսեք, դուք ասում եք մեկ գիշերում, դա նման է նրան, թե ինչ ստորագրեց մեկ գիշերում Նիկոլ Փաշինյանը, այսինքն նույն ձևով ինչ-որ շահարկումներ, ինչ-որ պարտադրանքներ է եղել։ Եթե մենք հարցնենք այս բացահայտումով մենք նոր հասկացանք, թե ինչ միջավայր է եղել, հարցս պետք է լինի՝ կույր էինք մենք։ Երկրորդը, եթե Սերժ Սարգսյանը ստիպողաբար մեկ գիշերում ստիպված է եղել ստորագրել, այսինքն նա կույր չէր, նա ճնշմանը գիտեր, բայց ինչու մինչև այսօր մենք, ինչու մենք ունեցանք այդ պատերազմը, այսինքն ինչու եկավ հասավ այդտեղ, և ինչու ենք մենք հիմա նոր բացահայտում մեզ համար, նույն այն, ինչ մենք լսեցինք Փաշինյանի այդ ձայնագրության մեջ։
Այս հարցը իհարկե չափազանց խորը շերտեր ունի եւ շատ բարդ է համառոտ պատասխանել այս հարցին։ Բայց եթե ընդհանուր առմամբ նշեմ, էլի պետք է հղում անեմ այն հանգամանքին, որ թույլ չի տրվել, որպեսզի անկախ Հայաստանում ձևավորվի քաղաքական համակարգ, քաղաքական մրցակցություն, որի շնորհիվ կզարգանար նաեւ քաղաքական բազմազանությունը եւ մենք կունենայինք իսկապես բալանսավորված քաղաքական դաշտ։ Այդ բալանսավորված քաղաքական դաշտի շնորհիվ է, որ մենք պետք է կարողանայինք մանևրել իսկապես բարդ աշխարհակաղակական իրավիճակում եւ բարդ աշխարհակաղակական ռեգիոնում։ Այսինքն այստեղ մեզ որևէ դեպքում չէր սպասում հանգիստ հարմարավետ դրախտային կյանք, բայց մենք առավել եւս հենց այդ սպասումներից, այդ ռիսկերից ելնելով ունեինք բալանսավորված քաղաքական դաշտի կենսական անհրաժեշտություն։ Մի օրինակ բերեմ հենց նույն 2013 թվականից։ Եթե այդ շրջանում Հայաստանում լիներ ընդդիմություն, որը կարող էր գաղափարական առումով ունենալ շատ լայն սոցիալական բազա, ինստիտուցիոնալ կայացվածություն եւ կրեր այլ որոշումների պաշար, այսինքն դեմ լիներ Եվրասիական միությանն անդամակցելուն եւ Եվրոասոցիացումից այսպես մեկ գիշերում շրջադարձ անելուն, սա առնվազն թույլ կտար Սերժ Սարգսյանին ավելի ճկուն լինել եւ մանևրել այն պարտադրանքի շրջանակում, որ կար Ռուսաստանից եւ այդ Եվրասիական միջավայրից։ Կօգտագործեր սա Սերժ Սարգսյանը թե ոչ, սա արդեն այլ հարց է, բայց այն, որ սա պետք է տար Հայաստանի որևէ նախագահի այդ շրջանում ճկունության հնարավորություն, կասկածից վեր է, բայց ինչ ունեինք մենք այդ շրջանում, մենք ունեինք ձևավորված, այսպես ասած, ընդդիմադիր մի բևեր, ոչ իշխանական բևեր, որը Հայաստանում այդ պահին իշխող համակարգի կամ մեծ հաշվով 3 տասնամյակ կամ 4-րդ դար իշխած համակարգի մի թևն էր կամ մի մասը, մի քանի բաղադրիչներից կազմված, որը նույնիսկ մրցակցում էր, թե ով ավելի լոյալ կերպով կգնա դեպի եվրասիական այդ որոշումը։ Եվ հիշենք, ընդհուպ այն օրը, երբ Հայաստանի անդամակցության պայմանագիրն էր ստորագրվում Մինսկում 2014-ի հոկտեմբերին, ընդհուպ այդ օրը Հայաստանում այդ ընդդիմությունը հանրահավաք էր անում ազատության հրապարակում, կարծես թե մինչև վերջին պահը փորձելով այսպես փակ պահել որևէ նահանջի ճանապարհ։ Իսկ այդ ընդդիմությունը անկասկած իր, այսպես ասած, թափը հավաքել էր Ռուսաստանից եկող Հովանիով, որովհետև այդ միջոցով փակվել էր, ելի նշեմ, Հայաստանի մանևրի ճանապարհը։ Այս փոքր դրվագը մեծ հաշվով բնորոշ է մեր ամբողջ այս հետխորհրդային զարգացմանը, հետխորհրդային քաղաքական զարգացման պատմությանը, այսինքն չի տեղի ունեցել այդ զարգացումը, տեղի ունեցել դեգրադացիա, տեղի ունեցել քաղաքական դաշտի քայքայում, գաղափարական որևէ բազմազանության արգելափակում հենց սկզբից, եւ մենք ի վերջո սկսել ենք ընթանալ այդ ցավալի եւ մեղմ ասած դեպի ծանր հետևանքներ տանող ակուսով։ Եվ կանգնել փաստի առաջ, ինչպես Սերժ Սարգսյանի դեպքում այն ժամանակ, ինչպես պատերազմը բուն փաստեր, ինչպես ստորագրությունը փաստեր Փաշինյանի, ցածրտի պարբերաբար մենք կանգնենք այդպիսի փաստերի առաջ, եթե մենք չկարողանանք չգտնենք տարբերակներ այդ բազմազանության։ Բայց այդ բազմազանության տարբերակը գտնելու համար էլ ես դրա համար նշեցի, որ շատ կարևոր է, որպեսզի այս ծայրահեղությունից մենք չընկնենք հակառակ ծայրահեղության մեջ, որովհետև ելի կրտնեմ, ծայրահեղությունները միայն իրան են սնուցելու, Հայաստանի վիճակը դրանից չի փոխվելու, մեր ներուժը ճկուն եւ բավական բազմազան քաղաքականության մեր ներուժը դրանից չէ, որ ձևավորվելու է, մեր ներուժը այդ միջակայքում իսկապես ռացիոնալ բազմազանության հասնելն է։ Դպավորությունը, որ մեզ հետ խաղում են, իսկ մենք չենք կարողանում խաղալ։ Դե խաղալու համար հենց այդ բալանսավորված միջավայրն է պետք, որովհետև եթե մենք չունենք այդ միջավայրը, մենք չենք կարող լինել խաղացող, որովհետև մեր շուրջը եւ մեզ հետ խաղացողները ունեն ամենատարբեր շահեր, եւ մենք չենք կարող լինելով միատար հարաբերվել այդ բազմազան շահերի հետ, որովհետև այս պահին մեր օկտին դիրքորոշում արտահայտող որևէ ուժային կենտրոն վաղը կարող է ունենալ մեզ լիովին հակառակ դիրքորոշում եւ դիրքորոշում, որը մեզ համար նույնիսկ վտանգներ է պարունակում։ Իսկ մենք այդ ճկունությունը չունենք։ Ահա այդ ճկունությունն է, որ մենք չունենք, եւ դրա պատճառը հենց այն է, որ մենք պարզապես քաղաքականություն չենք ունեցել։ Մեր քաղաքականությունը պարզապես քայքայվել է, քայքայել են։
այս տարիների ընթացքում։ Դուք ամենասկզբում շատ հետաքրքիր ֆրազ ասացիք՝ քաղաքականության խեղում է տեղի ունեցել։ Դուք գնացիք ընտրությունների թեմայով, բայց ընդհանուր քաղաքականության խեղում է թեմայով նկատի ունեմ, որ այսինքն մեջ ուղի դուք խեղման առանցքային գիծը եղել ընտրակեղծարարություն, այսինքն եթե դու թույլ չես տալիս, որպեսզի քաղաքական մրցակցությամբ հասարակության մասնակցությամբ ձևավորվի իշխանություն եւ մեծ հաշվով ձևավորվի նաեւ ընդդիմություն, սա նշանակում է քաղաքականության խեղում, այսինքն քաղաքական մրցակցության հիմքում երկու կարծում եմ առանցքային բան պետք է լինի՝ ընտրական ինստիտուտի աշխատանք եւ սեփականության պաշտպանության ու տնտեսական ազատության ինստիտուտի աշխատանք։ Այս երկու ինստիտուտներն էլ Հայաստանում, այսպես ասենք, ինչպես ընդունված բառապաշարկա հիմա, հենց քոքից, այսպես ասած, չորացվել են, այսինքն անկախության առաջին տարիներից սկսել է դրանց չորացումը եւ նենգափոխումը, դրանց տապալումը, փաստացի։ Ու մենք դրա հետևանքով ունեցել ենք այս պատկերը, այսինքն ունեցել ենք քաղաքականություն, որը եղել է մեծ կապիտալի աղբյուր, եւ հետո այդ կապիտալի պաշտպանության միջոց, բայց չենք ունեցել քաղաքականություն, որտեղ գաղափարներ, սոցիալական տրամադրություններ, հասարակական կարծիք եւ ըստ այդմ Հայաստանի ճկունությունը ձեր։ Ես մի փոքր շտկեմ ձեր ֆրազը՝ չենք ունեցել եւ չունենք։ Ցավ օքսորտի չունենք այսօր, եւ այս ընտրությունը մի հնարավորություններ դա ունենալու, կամ այսպես ասեմ, մի հնարավորություն է դրա գիտակցմանը վերստին գալու եւ սկսելու այդ մասին իսկապես հասարակական առողջ եւ դրա կարեւորությունը գիտակցող շերտերի աշխատանք, որովհետեւ մենք նախ ունենք իսկապես այս շերտը ձևավորելու անհրաժեշտություն։ Ի վերջո այս ընտրությանը մենք տեսնում ենք նաեւ մի երևույթ, երբ ամենատարբեր մարդիկ կարծես թե խոսում են այդ այլընտրանքի մասին, խոսում են կարևորագույն այդ ուղություններում բազմազանության եւ այլնի մասին, բայց մենք չենք տեսնում նաեւ կոնսոլիդացիոն գործընթացներ, որոնք շատ կարեւոր են։ Իհարկե սա չպետք է լինի ինքնանպատակ, բայց եթե այդ քաղաքական ուժերը, այդ քաղաքական միավորները չեն կարողանում առաջնայինը եւ երկրորդականը զատել եւ անգամ երկրորդական կամ գուցե ոչ երկրորդական, բայց գլխավոր հարցերում չունենալով տարաձայնություն, ունենալով տարաձայնություն ոչ երկրորդական, ոչ գլխավոր հարցերում, բայց դրանք չեն դնում մի կողմ եւ կարեւորագույն 1-2 նպատակի շուրջ գոնե կոնսոլիդացիոն քաղաքականություն վարում, սա եւս խոսում է քաղաքական որոշակի որակների մասին։ Իսկ ցավոք սրտի մենք այս ընտրությանը տեսանք, որ այդ կոնսոլիդացիան, եթե ինչ որ դրվագներում եղավ, դրա ծավալները շատ-շատ քիչ են Հայաստանում ըստ անհրաժեշտության փոփոխությունների հիմքեր դնելու համար։ Հիմնական խաղացողները կարող եք ուրվագծել։ Դե հիմա մենք տեսնում ենք, որ առանցքային պայքարը ծավալվում է գործող իշխանության, կամ ավելի ճիշտ ասենք վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ նախկին համակարգի եւ այս համակարգում հիմնականում Ռոբերտ Քոչյանի միջեւ։ Սա ունի մի քանի պատճառ։ Նախ Փաշինյանը շարունակում է մնալ ամենամեծ հանրային վստահությունը վայելող գործիչը եղած քաղաքական դաշտում, սա պատճառները օբյեկտիվ, սուբյեկտիվ եւ այլն, սա առանձին քննարկման թեմա է։ Ես կարծում եմ ընդհանուր առմամբ հաշվի առնելով այդ հայաստանյան քաղաքական պատկերը, սա օբյեկտիվ իրավիճակ է։ Եվ մյուս կողմից ամենամեծ, այսպես ասենք, ռեսուրսային, նյութական, ֆինանսական ռեսուրսային բևեռը դա Ռոբերտ Քոչյանն է, որը նաև ունի ռուսական, ես չեմ կարծում իշխանության անմիջական աջակցությունը, բայց իշխանության շրջանակում մեծ ազդեցություն ունեցող տնտեսական եւ քաղաքական խմբերի աջակցություն, եւ դրա շնորհիվ նա կարողացել է Հայաստանում գալ, այսպես ասենք, հիմնական խաղացողի կարգավիճակի, հիմնական խաղացողի դիրքի եւ փորձում է եղանակ ստեղծել այդ իմաստով։ Դուք ձեր հարցերից մեկում նշեցիք Ռուսաստանի ծրագրի մասին ընտրության հետ կապված, որ փորձ է արվում իշխանափոխության եւ այլն այսպիսի ծրագիր իրականացնել։ Ես կարծում եմ, որ Ռուսաստանը չունի իշխանափոխության խնդիր, որպես այդպեսին դրած, նվազագույնը թերևս այն պատճառով, որ տեսնում է, որ այն ուժերը, որոնց վրա կարող են կատարել այդպիսի խաղադրույք, չունեն հանրային վստահություն։ Եվ այս իրավիճակում գնալ որևէ, այսպես ասենք, պարտադրված ճանապարհով իրավիճակ փոխելու, կարծում եմ Ռուսաստանն էլ պատկերացնում է, որ դա ավելի շատ ավելորդ խնդիրներ է բերելու, քան որևէ խնդիրների լուծում։ Եվ այս իմաստով իմ գնահատմամբ Ռուսաստանի խնդիրը հետ պատերազմյան Հայաստանում իր համար վստահելի եւ իր համար կանխատեսելի ընդդիմադիր, այսպես ասած, դաշտի ձևավորումն է։ Հենց նույն տրամաբանությամբ փակել
հնարավոր որևէ մանևրի ճանապար, որովհետև ի վերջո Մոսկվան նաև հասկանում է իր մեկ այլ խնդիր Հայաստանում։ Տարիներ շարունակ Հայաստանում ազդեցության էական լծակ եղել է Արցախյան հարցը, այն իմաստով, որ դիտարկվել է, թե Մոսկվայի հանդեպ վերաբերմունքը ապահովագրում է մեզ Արցախում պատերազմից, որևէ կորստից եւ այլն, եւ հանուն դրան նույնիսկ կարելի է արտաքին քաղաքական եւ այլ ուղություններում ենթակա լինել որոշակիորեն մոսկովյան թելադրանքին եւ այլն։ Եվ այս իմաստով հիմա Մոսկվան զգալիորեն կորցրել է այդ խաղակարտը, այսինքն այդ խաղակարտը առնվազն կիսով չափ պարզվել է, որ փուչիկ էր, պարզվել է, որ մեղմ ասած հիմնավոր չէր, եւ հիմա Հայաստանը մի քիչ տարօրինակ կարող է ընչել, բայց ստացել է ավելի շատ մանևրի հնարավորություն լայն իմաստով, քան ուներ նախկինում։ Հայաստան ասելով մենք որպես պետություն, որպես սուբյեկտ, հիմա այս հնարավորությունը իրացնելու համար որևէ իշխանության, իմ գնահատմամբ, հենց անհրաժեշտ է արդեն այդ քաղաքական բալանսավորվածությունը եւ քաղաքական թիկունքի առկայությունը եւ ապահովությունը։ Եվ հիմա ըստ կարծում եմ Ռուսաստանը փորձ է անելու եւ փորձում է ավելի շատ պահել հենց այդ թիկունքը, արգելափակած պահել, եւ այս խնդիրն է գլխավորը իմ կարծիքով, որովհետև այսպես թե այնպես Հայաստանի ցանկացած իշխանություն, թե նախկինում, թե հիմա, թե տեսանելի ապագայում, պարզապես անկարող է լինելու հաշվի չառնել Ռուսաստանի արկայությունը, Ռուսաստանի առելի դեր այս ռեգիոնում։ Մենք բևեռի ֆակտոր ունենք, եթե բևեռը ասենք, թե բևեռին հաջողվի անցնել խորհրդարան, էլի ձայնը ազգային ժողովրդական։ Այո, ազգային ժողովրդական։ Ես կարծում եմ ազգային ժողովրդական բևեռի դիրքորոշումներում կա հենց որոշակի այդ ծայրահեղացումը, որը էապես թույլատնում է թե այդ դիրքորոշման ռացիոնալությունը, թե նաև ռացիոնալ ընկալումը հասարակության ճանաչումը։ Ծայրահեղությունը, այսինքն Ռուսաստանի հանդեպ ծայրահեղ վերաբերմունքը, որտեվ ես չեմ կարծում, որ Հայաստանում որևէ ուժ ի վիճակի է լինելու իշխանության գալու դեպքում անգամ սպասարկել այդպիսի ծայրահեղ դիրքորոշումներ Ռուսաստանի հետ հարաբերություններում։ Եվ ըստ այդմ ես հիմնվելով դրա վրա կարծում եմ, որ սա ռացիոնալ չէ, ունի խնդիր այդ տեսանկյունից, սակայն չգիտեմ, տեսնենք, թե հասարակությունը ինչպես կգնահատի այդ մոտեցումը, դա ցույց կտա ցուցանիշները, այո, թե ինչպիսի ցուցանիշ ունենք։ Շնորհակալություն, գովազդի դուրս գանք, սիրելի հեռուստադիտողներ, գովազդ դե եթերում, տեսնում եմ զանգեր ունեք, անպայման կպատասխանենք ձեր զանգերին, գովազդ դե եթերում։ Տարապում եք Եղմունենի սնկային հիմնադրությամբ, ոգչե, օգտագործեք ամորոլֆին, տեղային դեղամիջոցը, ամորոլֆին, զգալի արդյունք ընդամենը մի քանի օգտագործումից հետո։ Արտադրված է Գերմանիայի Հայաստանի Հանրապետությունում պաշտոնական ներկայացուցիչ Մուսման ընկերություն։ Ամորոլֆին բաց է թողնվում առանց դեղատոմսի։ Հարցրեք բոլոր դեղատները։ Սիրելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ մեր զրուցակիցն է Հակոբ Բադալյանը, քաղաքական մեկնաբան։ Պարոն Բադալյան, կա կարծիք, որ 44 օրյա պատերազմը դա պարզապես փուլն էր, ռազմական փուլն էր այն պատերազմի, որ Հայաստանի դեմ սկսված էր ավելի վաղ եւ դեռ շարունակում է, այսինքն մենք դեռ շարունակում ենք գտնվել պատերազմի մեջ։ Ինչ կասեք այդ մասին։ Ես բազմաթիվ անգամ ինքս եմ խոսել այդ մասին եւ սա ես այսպես կձևակերպեմ, Հայաստանի դեմ, բայց չեմ կարծում, որ հենց հատկապես նպատակային Հայաստանի դեմ եւ դրա համար է այդ պատերազմը։ Մեծ հաշվով սա աշխարհակաղակական վերափոխումների հետևանք է, եւ Հայաստանը հայտնվել է կիզակետային ռեգիոններից մեկում, եւ քանի որ այստեղ մենք փաստացի ինչպես պարզվեց ամենաթույլ օղակն էինք դարձել, այդ հարվածը, հարվածային ալիքը հենց մեր վրա կենտրոնացավ, եւ այս իմաստով մենք գործ ունենք հետեւյալ իրավիճակի հետ. Ռուսաստանը իր աշխարհակաղակական հավակնություններով որոշեց, որ պետք է վերականգնի ԽՍՀՄ հզորությունը եւ դիրքերը աշխարհակաղակական իմաստով, բայց շատ արագ պարզվեց, որ ի վիճակի չեն դա անել եւ բացարձակապես չունեն Միացյալ Նահանգների հետ դիմակայության ռեսուրսը, եթե փորձեմ համառոտ գնահատել, եւ այստեղ առաջացավ Թուրքիայի անհրաժեշտությունը, այսինքն Թուրքիայի այսպես ասենք օգնության, օժանդակության կարիքը, եւ այստեղ բնական է դրա գինը դառնում էր արդեն Հայաստանը։ Սա համառոտ իհարկե փորձեմ Սա ռեգիոնալ մասշտաբի պատերազմ է։
Ես կարծում եմ նույնիսկ աշխարհակաղակական մասշտաբի պատերազմ, որովհետև տեսեք ինչ խնդիր լուծեց Թուրքիան։ Թուրքիան կենտրոնական Ասիա ճանապարհին պետք է անցներ Կովկասով եւ լուծեց հենց այդ խնդիրը։ Հիմա արդեն Թուրքիան կենտրոնական Ասիայի ճանապարհին է ավելի մոտ եւ բառացիորեն օրերս 2 թե 3 օր առաջ Կիրգիզիայի նախագահներ Թուրքիայում, որտեղ նա հայտարարեց, ընդ որում նկատենք ԵՏՄ եւ հապկանթամ Կիրգիզիայի, որտեղ նա հայտարարեց, որ ողջունում են Թուրքիայի միջազգային դերի աճը, իսկ ինչ է նշանակում միջազգային դերի աճ Թուրքիայի, դա նշանակում է դերի աճ Կովկասում, հաջորդիվ դերի աճ կենտրոնական Ասիայում։ Թուրքիայի ճանապարհը դեպի կենտրոնական Ասիա մեծ հավանականությամբ ողջունելու է Միացյալ Նահանգները, որովհետև դա ճանապարհ է նաև դեպի Չինաստան, եւ Թուրքիան կենտրոնական Ասիայում ճնշում է լինելու թե Ռուսաստանի վրա, թե Չինաստանի վրա։ Իսկ Միացյալ Նահանգները հիմա հայտարարել է, որ Չինաստանն է իր գլխավոր մրցակիցը, եւ այսօր միայն Չինաստանն է, որ իր ռեսուրսային ընդհանուր բազայով ի վիճակի է գլոբալ մրցակցություն ներկայացնել Միացյալ Նահանգների հետ։ Եվ այս իմաստով մենք ունենք հետևյալ պատկեր, այսինքն ճանապարհը դեպի այդ պատկերը, այս պրոցեսները հասունանում էին տարիներ շարունակ, եւ մեր ռեգիոնում այդ պատերազմը այս լայն պրոցեսների նաեւ որոշակի դրսեւորումն էր։ Ըստ այդմ ոչ միայն բնույթով, ձևով, մասշտաբով ինքը ռեգիոնալ էր, բայց ավելի խորքային շերտերով այն իհարկե աշխարհակաղակական տրանսֆորմացիայի մաս էր։ Այսինքն մենք պետք է գիտակցենք, որ ոչ թե մենք ենք թիրախը հենց, այլ մենք թիրախներից մեկն ենք եւ պետք է կանգուն մնանք։ Մենք թիրախ ենք այնքանով, որքանով մենք պատրաստ չենք այս process-ներին, մենք թիրախ ենք այնքանով, որքանով մենք ինքներս փաստորեն կամ ոչինչ չարեցինք, կամ շատ քիչ բան արեցինք, կամ շատ ուշ արեցինք, եթե ինչ որ բան արեցինք այդ թիրախից դուրս գալու համար, որովհետև այն, որ Հայաստանն էր հայտնվելու թիրախում, սա բավական տեսանելի էր շատ վաղուց, թերևս առաջին պատերազմից հետո էլ, որովհետև եթե Ռուսաստանը անցնում է այդ նեոսովետական քաղաքականության ռեժիմին, ապա այստեղ հասկանալի է, որ Ադրբեջանին պետք է ձգտեն սիրաշահել, ընդ որում այդ process-ը սկսել էր դեռևս 2000-2001 թվականներից, իսկ ինչով պետք է սիրաշահեն Ադրբեջանին եւ հետո նաեւ Թուրքիային, բնականաբար Հայաստանով, եթե հատկապես խոսքը վերաբերում է Կովկասում դիրքերը վերականգնելու մասին, եւ հատկապես Վրաստանը կորցնելուց հետո այս խնդիրները բնականաբար շատ ավելի սուր կերպով արտահայտվեցին, որ Ռուսաստանի համար այստեղ մանրադրամ կամ մանևրի տեղ մնում է միայն Հայաստանը, Հայաստանը հասկանալի Արցախով։ Այսինքն այս process-ները մենք ժամանակին կամ չկարողացանք գնահատել, կամ եթե գնահատեցինք, չունեցանք բավարար քայլեր անելու կամքը։ Եվ ինչու չունեցանք, ինչպես չունեցանք, ինչպես կոտրվեց այս կամքը, սա արդեն ավելի մեծ Շատ բարի, բայց էլի անցյալով ենք խոսում, բայց քանի որ մենք շեշտեցինք համ նեն դեպս երկուսով, որ պատերազմը դեռ ընթացքի մեջ է, նշանակում է մենք որքան շուտ գիտակցենք մեր դերը, որքան շուտ գիտակցենք ամբողջ այս խաղի իմաստը եւ կանոնները, երևի թե մենք դեռ կկարողանանք խաղացող դառնալ այն ամենայնիվ։ Իհարկե, եւ միևնույն ժամանակ նաեւ արձանագրենք, որ մեր գիտակցման կանխավարկածը կա նաեւ այն պետությունների մոտ, որոնք շարունակում են Հայաստանը դիտել այս խաղի մանրադրամ։ Հետեւաբար նրանք էլ իրենց հերթին անելու են առավելագույնը, որպեսզի Հայաստանում ոչ թե գիտակցման process լինի, այլ Հայաստանում լինի այնպիսի process, ինչպիսին մենք հիմա ենք տեսնում, այսինքն քաոս, անընդհատ սնուցվող քաոս, սնուցվող, ինչպես նշեցի, արտաքին ազդեցությամբ եւ օգտագործելով նաեւ ներքին ռեսուրսները, որ ունեն այդ խաղացողները, եւ մենք տեսնում ենք այս պատկերը։ Միևնույն ժամանակ նաեւ պետք է արձանագրենք, որ հիմա չափազանց բարդ է լուծել այն խնդիրները, որոնք շատ ավելի դյուրին էր լուծել 2 տասնամյակ առաջ, եւ որոնց լուծումը տարեց տարի էր իսկապես բարդանում։ Օրինակ այն միջակայքը, որ կար ենթադրենք մինչև 2007-2008 թվական, դա բավական բարենպաստ միջակայք էր։ Խորքում իհարկե process-ներն արդեն սկսած էին, բայց դրանք այն աստիճան չէին սեղմվել, եւ Հայաստանը շատ ավելի մեծ հնարավորություններ ուներ այն ժամանակ, քան 2008-ից հետո։ Հետո աստիճանաբար սեղմվում էին հնարավորությունները 13-ից հետո, 16-ից հետո, եւ ի վերջո ելքը իսկապես մնացել էր այն, որ Հայաստանը կարող էր շանս ստանալ այսպես հեղափոխական փոփոխությամբ, որովհետեւ էվոլյուցիոն գործընթացով դիմակայության ճանապարհները գործնականում այդ համակարգը, որ կար, սպառել էր։ Ցավոք սրտի հեղափոխության փոփոխությունը կարողացավ
որոշակյորեն հեռացնել պատերազմը 2-3 տարով, բայց ոչ ավելի դժբախտաբար եւ այստեղ ինչներ սուբյեկտիվ, որոնք էին սխալները եւ այլն, սա ես իսկապես կդժվարանամ ասել, որովհետեւ դա ասելու համար մենք պետք է իմանանք, թե ինչպիսի օրակարգեր են Պուտին, Էրդողան, Միացյալ Նահանգներ, Ռուսաստան, Միացյալ Նահանգներ, Թուրքիա։ Շատ բան չգիտենք, իհարկե, մենք գիտենք այն, ինչ որ երեսին է, ջրի երեսին է։ Եվ վերջին հարցը, եւ կսկսեմ հեռախոսազանգեր ընդունել, արդյոք մենք մենակ ենք այդ պատերազմում, արդյոք մենք ճիշտ ենք համարելով, որ մենք մենակ ենք։ Եթե մենք չենք անում համարժեք քայլեր մենակ չմնալու համար, մենք բնականաբար կմնանք մենակ, որովհետև, այսպես ասեմ, մի քիչ պարզունակ գուցե հնչի, բայց աշխարհակաղակականության մեջ ցանկացած պետություն մենակ է իր շահերով։ Եվ ամեն ինչ կախված է, թե յուրաքանչյուր պետություն իր շահը սպասարկելու ինչպիսի որակ կդրսևորի, որովհետև կարողանա արդեն գտնել նաև գործընկերներ։ Եվ այս տեսանկյունից մենք ցավոք սրտի այդ որակները մինչև հիմա չենք կարողացել դրսևորել։ Բարի, ընդունենք հեռախոսազանգ։ Այո, բարև ձեզ, լսում ենք ձեզ։ Ալո, բարև ձեզ։ Ալո, բարև ձեզ, լսում ենք ձեզ։ Զանգ ունենք էլի։ Այո, բարև ձեզ։ Ալո, լսում ենք ձեզ։ Ալո, բարև ձեզ։ Ուսումնում ենք Յուրին։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Հարցերը դարձ շատ գրացի, վերլուծում եմ, բայց եկեք այստեղ շատ հսկայական, ալո։ Լսում ենք, ասեք։ Այս շատ հսկայական պոտենցիալ ուժ ունենք, որ կանք Հայաստանը ծաղկացնենք եւ բիզնեսներ տնենք, մեծ ընտանիք, մեծ բիզնեսներ, մենակ ոնց որ ասեն հայի բախտը չբերես, ես Փաշինյանի լեգիտիմ կառավարության ժամանակ, թե կորոնավայրուսը, թե պատերազմը, թե սկայ ժամանակվա ներքին ցունամիները չթողեցին, հիմա ինձ պետք է անենք մեզ յուրին հարց են տալիս, որ այսքան մեծ պոտենցիալ ունեցող արտասահման, մանավանդ Ամերիկայում, Գերմանիայում եւ Ֆրանսիայում հսկայական պոտենցիալ ունեք, ուզում եք կան Հայաստան, գիտենք, որ մեր երեխաները ստեղ ծնվելու են եւ ուզում ենք մեր Հայաստանում ապրենք, բայց այնտեղ կան որոշ խնդիրներ, օրինակի համար ասենք Ղարաբաղի կլանը, որ կարողա մեզ խեղդի, կան Գագիկ Սարուկյանը, որ մոնոպոլիստ, կարողա մեզի խանգարի, որտեղ իր բիզնեսների կարողա խփի, և կարողա նույնիսկ իր առիզների մոտ գցի, որտեղ ավանագին գտես, և մենք ստեղ ինչ պետք է անենք, որ կան մեր Հայաստան, շնորհակալություն, հասկանալի, կառավարության մեջ սփյուռք ուզում է գալ, բայց վախեր ունի։ Այս հարցի պատասխանը մի կողմից շատ պարզ է, պետք է Հայաստանում լինի իսկապես ներքին համերաշխության, իրավականության, օրինականության մթնոլորտ, եւ միևնույն ժամանակ տեսնենք, որ դա շատ բարդ է, ինչպես հասնել դրան, երբ քաղաքական ուժերը անզիջում են իրենց շահերի եւ նույնիսկ անձնական վերաբերմունքի իմաստով։ Սա իսկապես չափազանց բարդ խնդիր է, բայց մենք պետք է կարողանանք սա լուծել, որովհետեւ եթե սա չենք կարողանում լուծել, մենք որևէ այլ խնդիր չենք կարող լուծել։ Եվ այստեղ գլխավորը այն է, որ բոլորը պետք է գիտակցեն, երբ տալիս ենք անուններ, չգիտեմ, քաղաքական գործիչների, ես հիմա չտամ որևէ մեկի անունը, իրարամերժ դիրքերում, այդ բոլոր անունների հետևում կլինի 5%, կլինի 1%, թե 50% մարդիկ են, Հայաստանում ապրող մարդիկ, որոնք կարող են ունենալ տարբեր պատկերացումներ, տրվել իրենց քաղաքական առաջնորդների, դրամատրություններին եւ այլն, բայց մարդիկ են, որոնք ապրում են Հայաստանում եւ որոնք պիտի ապրեն Հայաստանում։ Մենք պետք է գանք այդ գիտակցման, որ քաղաքական տարաձայնությունները չպետք է հասցնենք այնպիսի աստիճանի, որ դրանք բացառեն մեկի կամ մյուսի Հայաստանում ապրելը։ Եթե մենք սրան չգանք, եթե մենք չգտնենք տարբերություններով հանդերձ մեկ տեղ ապրելու հնարավորությունը եւ մեխանիզմը, ինչը գտել են բոլոր պետությունները, հաջողության հասնում են այն պետությունները, ովքեր որ գտնում են այս մեխանիզմը, եթե իհարկե այդ պետությունները չունեն ռեսուրսային այնպիսի պաշարներ, որոնք թույլ են տալիս տոտալիտար սխեմաներով զարգանալ։ Մեր հաջողության գրավականը սա պետք է լինի, ինչպես գտնել, սա է ամենաբարդը, եւ ցավոք սրտի առայժմ սրա պատասխանները չեն ուրվագծվում։ Մյուս կողմից ես կարծում եմ, իհարկե մի քիչ հեշտ կլինի Հայաստանից խորհուրդ տալ, բայց ես կարծում եմ, եթե կա իսկապես ցանկություն գալ Հայաստանում ապրելու եւ աշխատելու, ներդրում անելու, ապա նաեւ այդ ճանապարհն է Հայաստանում փոփոխության ճանապարհ, պետք է գալ, փորձել ապրել, փորձել բերել այդ տրամադրությունը, բերել արդիական բիզնես մշակույթ, քաղաքական մշակույթ, հասարակական մշակույթ, արժեհամակարգ եւ այլն։ Էլի կրկնեմ, հեշտ է խորհուրդ տալը, որովհետեւ ի վերջո մարդիկ շատ դժվար են գնում ռիսկի։
Բանբադելյան, դա խորուրդ չէ։ Նման դեպքերում այսպիսի զանգեր շատ են լինում եւ դա իսկապես ուրախալի է, որ մարդիկ ուզում են գալ։ Ես պատասխանում եմ, մենք ապրում ենք, չէ՞, Հայաստանում։ Այդ մենք հիմա երկուսով նստած ենք եւ մենք երկուսով չենք ապրում։ Բնակչությունը ճիշտ է, Սոլովյովը կարծում է, որ միլիոն ու կես է, բայց մենք մոտ 3 միլիոն ենք երկուսով։ Իհարկե հոգեբանական եւ ասպես բարոյական մակարդակում դա, բայց մենք պետք է հաշվի առնենք, որ ի վերջո կա նաեւ շատ ռացիոնալ մակարդակը եւ մարդիկ, ովքեր ապրում են Հայաստանից դուրս, այդուհանդերձ շատ դժվար է նրանց համար գալ ռիսկի, եթե ունեն վախեր, եթե ունեն ընդ որում բավական հիմնավոր վախեր, ամենայն դեպս այն փոքր լավ արյուծների մեջ գցելու այդ ինչ վախ է։ Չէ, ես արյուծների մեջ հա խոսելու դրա մասին չեմ խոսում, այլ ընդհանրապես համակարգային։ Դե այդպիսի վախերից է կազմվում գլոբալ վախը չգալու, բայց որ ցանկություն կա գալու, դա արդեն ուրախանալի է, ուրախալի է։ Զանգ, այո, բարև ձեզ։ Ալո, բարև ձեզ, լսում ենք ձեզ։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես երկու հարց ունեմ պարոն Բադալյանին։ Համեցեք։ Առաջինը, ինչ կարծիք է, երբ ասենք Հայաստանը դառնա ԱՄՆ-ի նահանգներից մեկը, 51-րդ նահանգ դարձե, սա մեկ, և երկրորդը, ես կարծում եմ, որ Նիկոլը և Տևերը, դրանք Սորոսի թիվ մեկ և թիվ երկու հարցերն են, եթե հանգարց թիվ մեկը ծախողվի, այսինքն Նիկոլը ծախողվի, թիվ երկուսին առաջ են քաշելու, դուք պատկերացրեք, ազգային Տևեր հասկացողությունը ոնց կարող է գլոբալիզմի գործերը տանել, այսինքն ընդունեն գլոբալիզմը։ Եղավ, հարցը պարզ է, ժամանակը քիչ է, հարցերը պարզ են, ԱՄՆ նախագահ դառնա Հայաստան, նահանգներից մեկը դառնա Հայաստան։ Ես կարծում եմ Հայաստանը որևէ այլ երկրի նահանգ դարձնելու որևէ նպատակահարմար ուղղություն չկա և Հայաստանը պետք է դառնա հնարավորինս ինքնիշխան, առավելագույնս ինքնիշխան պետություն, որը շատ նորմալ հարաբերություններ ձևավորի բոլոր ուժային կենտրոնների հետ, Ռուսաստան, Միացյալ Նահանգներ եւ այլ ուժային կենտրոններ։ Սրան պետք է ձգտել, որովհետեւ երբ մենք դիտարկում ենք անգամ տեսականում այսպիսի տարբերակներ, մենք պետք է նախ նաեւ հարցնանք, իսկ որևէ երկիր ինքը ուզում է Հայաստանն ունենալ իր կազմում, թե ոչ։ Եվ այս հարցը այսօր մեծապես կա նաև Ռուսաստանի դեպքում նույնիսկ։ Այսօր շատ է խոսվում, որ Ռուսաստանը ուզում է Հայաստանը ներառել, այսպես ասած կցել, չգիտեմ։ Այն, որ Ռուսաստանն ուզում է անվերապահ ազդեցություն Հայաստանի վրա, այստեղ կասկած չկա։ Բայց Հայաստանը դարձնել Ռուսաստանի մաս, ես այստեղ կմտածեմ, իսկապես Ռուսաստանում ուզում են թե ոչ, եթե ունենալու են, այսպես ասենք, անկլավային Հայաստան։ Ռուսաստանը պատրաստ է մտնել այդ բերի տակ, այդ պատասխանատվության տակ, որովհետև այդ դեպքում Ռուսաստանի համար չափազանց դժվար է լինելու Հայաստանը որպես մանրադրամ օգտագործել իր քաղաքական ծրագրերում։ Հետևաբար ես նույնիսկ Ռուսաստանի դեպքում այդ մաս դարձնելու հեռանկարը այսօր գոնե կասկածի տակ կդնեի։ Այո, բարև ձեզ, լսում ենք ձեզ։ Բարև ձեզ, լսում ենք ձեզ։ Մեզ շատ քիչ ժամանակ է արդեն մնում, 5 րոպե։ Փորձենք տեսնել վերջին, մենք Միացյալ Նահանգների մասին խոսեցինք, Ֆիլիպ Ռիկերն էր Հայաստանում և մի քանի շեշտադրում արեց, եկեք դիտարկեք դրանք, որպեսի հասկանանք ինչ ընթացք է գնում։ Առաջինը, ԱՄՆ-ն կշարունակի օժանդակել Հայաստանի ժողովրդավարական բարեփոխումների անցկացման հարցում, ասել է նա։ Երկրորդը, Արցախի հարցը պետք է կարգավորվի ԵԱՀԿՄ Մինսկի խմբի շրջանակներում և Ադրբեջանը պետք է վերադառնա մայիսի 11-ի դիրքերին։ Ընդհանրապես, ազգային ժողովրդավարական բևեռը ասում է, որ Միացյալ Նահանգները տարածաշրջանում մեծ փոփոխություններ է նախատեսում և մեզ, Հայաստանը, տեսնում է որպես այդ փոփոխությունների մաս։ Եկեք մի հատ փորձենք հասկանալ, մի կողմից Ռուսաստանն է իր ազդեցությամբ, հիմա Միացյալ Նահանգներում բևեռը ասում է, ինչ-որ Միացյալ Նահանգները շարժումներ են անում։ Միացյալ Նահանգների շարժումները տեսնում ենք բոլորս, Հայաստանը այո դրանց մաս կլինի, կկազմի, կարող է կազմել, նույն հաջողությամբ դրանց մաս կարող է կազմել Թուրքիան և նույն հաջողությամբ դրանց մաս կարող է կազմել
Բաքուն եւ ես դրա համար եմ նշում, որ երբ մենք լսում ենք հայանպաստ եւ մեզ համար կարեւոր դիրքորոշումներ, ապա անշուշտ պետք է արձագանքենք եւ աշխատենք դրանց ուղղությամբ, բայց ոչ գլխակորույս եւ ոչ մնացյալ բոլոր ուղղությունները եւ հնարավոր զարգացումները մոռանալով։ Ինչ որ պահի մեզ կարող են այո այսպիսի դիրքորոշումներ հանդիպել, այսպես ասած, մեկ այլ պահի կարող է նույն սուբյեկտը այլ դիրքորոշում ունենալ, այլ հարցում, որը այդքան էլ նպաստավոր չլինի մեզ համար։ Հիմա Ռիկերի այս հայտարարությունները, որ եկել է ռեգիոն եւ արվել են Բաքվում, Երևանում, սրանք շատ կարեւոր հայտարարություններ են մեզ համար։ Վաշինգտոնը կարևոր ազդակներ է տվել Երևանի հետ գործակցության պատրաստակամության տեսանկյունից, եւ մենք պետք է անպայման համարժեք քաղաքական արձագանք տանք այս ազդակներին եւ աշխատենք այս ուղղությամբ Միացյալ Նահանգների հետ ինտենսիվ եւ խորը հարաբերություն կառուցելու ուղղությամբ, որովհետեւ կրկնեմ, այսօր Հայաստանի համար չափազանց կարևոր է շահերի բազմազանեցումը այս ռեգիոնում, որպեսզի չձևավորվի ռուս-թուրքական այդ կաղապարը եւ այդ կաղապարը ավելի չամրանա, որտեղ մենք էլ չասեմ թե ինչ դերում ենք պարբերաբար հայտնվում։ Կան կանխատեսումներ, որ օրինակ այս գալիք ՆԱՏՕ-ի գաղգատնու ժողովի ժամանակ կամ դրանից հետո փորձ է արվելու այդ ճեղքել ռուս-թուրքական այդ միասնությունը։ Ես չեմ կարծում, որ հենց գագաթնա ժողովի ժամանակ տեղի ունենալու այդպիսի փորձ, մենք պրոցեսի հետ գործ ունենք։ Այստեղ շատ էական հանգամանք է, թե Բայդեն-Պուտին հանդիպմանը ինչպիսի քննարկումներ կլինեն եւ ինչ պայմանավորվածություններ կլինեն խաղի ինչպիսի կանոնների շուրջ։ Ակնհայտ է, որ այս հանդիպումից առաջ որոշակի անհանգստություն եւ տագնապներ արտահայտում են Անկարան ու Բաքուն, բայց միևնույն ժամանակ նաեւ պետք չէ ուշադրությունից դուրս թողնել, որ Պուտինի հետ հանդիպումից առաջ Բայդենի հետ, Բայդենը հանդիպելու է նաև Էրդողանի հետ, ընդ որում այստեղ մի հետաքրքիր հանգամանք կար, որ Էրդողանի հետ հանդիպման առումով նահանգները բացահայտեց, որ նաև Արցախի հարց է քննարկվելու, իսկ Պուտինի հետ հանդիպման օրակարգի համենայն դեպս բարձրաձայնված մասում Արցախ չի հիշատակվում, թեև կասկած չկա, որ քննարկվելու է։ Պարզապես այստեղ գործ ունենք տրամաչափային դիտարկման հետ, փաստացի նահանգները Ռուսաստանի հետ հարաբերությունը մի քիչ ավելի լայն համատեքստում է դիտարկում։ Այս տեսանկյունից Ռիքերի ռեգիոնալ այցը կարծում եմ որոշակիորեն նաև գույքագրման իմաստ է ստանում, որովհետև պատերազմից հետո փաստորեն սա առաջին բարձրաստիճան ամերիկյան պատվիրակությունն է, եւ Պուտին, Բայդեն, Բայդեն-Էրդողան հանդիպումներից առաջ կարծում եմ նահանգները գույքագրում է ռեգիոնի այսօրվա վիճակը, եւ Հայաստանը այստեղ շատ մեծ անելիք ունի, ես կարծում եմ կամ հուսով եմ, որ Ռիքերի Երևան այցը օգտագործվել է առավելագույն արդյունավետությամբ, թեպետ այստեղ էլ մեր ժամանակը հասկանում սպառվում է, մենք ունեցանք արտաքին գործերի նախարարության ճգնաժամը, որը բացարձակ պատեհ չէր այս իրավիճակում, եւ դժվար է ասել դա ինչ հետևանք թողեց կամ ինչ հետևանք է թողնում Հայաստանի արտաքին քաղաքական ներուժի վրա, այսինքն իսկապես չափազանց շատ են հաղթարելի խնդիրները, բայց ելի կրկնեմ, Միացյալ Նահանգների ուղղությամբ Հայաստանի սերտ աշխատանքը դա հրամայական է։ Մեկ վարկյանի, մեկ րոպեից քիչ շեշտեմ, այդ աշխատանքը չպետք է հակադրվի Ռուսաստանի այդ աշխատանքին զուտ պրագմատիկ իմաստով, որովհետև այդ դեպքում մենք ավելի շատ խնդիրներ ենք ունենալու, քան ունենալու ենք լուծում։ Այն մի ձևակերպում տան, գրագետ պարզապես պետք է աշխատել։ Այո, բալանսավորված այդ աշխատանքը չափազանց կարևոր է։ Ծայրահեղ նետվել այս կողմ կամ այն կողմ, քանի որ մենք տեսնում ենք, որ մեզ դիտարկում են, որպես խաղացող, մենք մեզ խաղացող չենք զգում։ Մենք Ֆրանսիան հիշատակել, այո, Ֆրանսիան եւս արել է չափազանց կարեւոր հայտարարություններ, եւ ի վերջո ավարտին նաեւ հիշենք, որ թե ժամեր առաջ Լոնդոնում ստորագրվեց նոր Ատլանտյան խարտիան Վաշինգտոնի եւ Լոնդոնի միջեւ, ԱՄՆ Մեծ Բրիտանիա, որտեղ ըստ էության որոշակիորեն տրված էր այսպես առանցքային ուղությունները, ես կարծում եմ նոր աշխարհակարգի պատկերացումների վերաբերյալ, որ նահանգներն ու Մեծ Բրիտանիան են բարձրաձայնում, սա եւս մեզ համար կարևորագույն դիտարկման առարկա է, եւ մենք պետք է այդ բովանդակությունը բավական ուշադիր վերլուծենք մեր պետական քաղաքականությունը մշակելու համար։ Շատ շնորհակալություն, եւ նորից հիշատակեմ այդ ֆրազը, որ մեզ դիտարկում են, համաձայն եք, որ մեզ դիտարկում են որպես խաղացող, մնում է մենք մեզ անկասկած դիտարկում են մեզ, ամենայն դեպս մենք հետաքրքրության օբյեկտ ենք մշտապես, ամբողջ խնդիրն այն է, թե մենք որքանով ենք ունակ արձագանքել այդ հետաքրքրությունը։ Շատ շնորհակալություն, սիրելի հեռուստադիտողներ եւ բոլոր նրանք, ով դիտում են մեզ Facebook-յան եւ YouTube-յան մեր ալիքներում, ես շնորհակալություն եմ հայտնում մեզ հետեւելու համար, զրույցը վարում էր Գարանե Արաքելյանը, մեր հյուրը Հակոբ Բադալյանն էր, բարին ընձեզ։